Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ ձեր այն հայտարարությանը 1 տոննա սնկի հետ կապված եւ հայտարարել է, որ ձեզ դատի է տալու եւ ինչպես նաեւ սունկը դուք եք ուտելու։ Նաեւ, պարոն Կարապետյան, քանի որ վերջին հնարավորությունն է հարց տալու, դուք նշեցիք, որ հարգելով ինստիտուտը 2021 թվականին Նիկոլ Փաշինյանին շնորհավորել եք հաղթանակի կապակցությամբ։ Հիմա դուք նույնը ակնկալում եք Նիկոլ Փաշինյանից, որ հաղթելու դեպքում ինստիտուտը հարգելով ձեզ պետք է շնորհավորի։ Ես ասեցի, ես ինֆորմացիա ունեմ, չասեցի հաստատ Նիկոլ Փաշինյանը սունկը։ Ես ասի տենց ինֆորմացիա ունեմ։ Ինչ վերաբերվում է շնորհավորելուն, դա իր գործն է։ Ես կշնորհավորի, չի շնորհավորի։ Ես իմ քաղաքացիական պարտքը կատարել եմ ժամանակին։ Հիմա ինքը ինչ կանի, կարող է այդ օրը գնա թմբուկ նվագի, ես ինչ գիտեմ ինչ անել Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, վերջին։ Ես ասում եմ, ենթադրում եմ, քանի որ ինքը իր երազները պատմում է, ես այդպիսի տպավորություն ունեմ։ Հիմա եթե դատի է տալիս իմ տպավորությունների համար, դատարանում ես իմ տպավորությունները նորից